Ուշադրություն, բարև ձեզ սարգելի ֆուտբոլասերներ։ Ուղեկիր ձեռք բերելու համար VBET Հայաստանի գավաթակիր դառնալը հենց նման հնարավորություն է տալիս, ինչից նախորդ մրցաշրջանում օգտվեց նաև Արարատը։ Մեկնարկում է, հանդիպում է եւ արդեն կարող ենք ցանկ անգամ նույնիսկ դարպասաձողը փրկեց առաջնության առաջատարին։ Դա նոր գլխավոր մարշի, բայց այն մնում է Նոայի մոտ։ Գոմեշ եւ Սեվոլոդ Երմակով հերաստում է գնդակը Արարատի համար, բարե դեպի Պավել Կիրիենկոն, շրջադարձ Մորո Արարատը դեմ Երևանի Արարատի, Բենիկ Հովանիսյան հերվից հարված բարձ, հասնելու անկյունայինը, կատարված է փոխանցումը, հարված եւ Գրիգորի մտական ստադիոնում, Բենիկ Հովանիսյան փոխանցում Մաքսիմ Մայրովիչի ուղղությամբ, Օլիվերան է մոտենում, Մայրովիչը պահում է գնդակը, Մաքսիմ Մայրովիչ չկա, հաղթական գոլը խփեց Մաքսիմ Մայրովիչը, որ այսօր խաղադաշտում է գնդակը, դարպասում է գնդակը 1-0, Արարատը համառության հաշվին բացում է խաղի հաշիվը, առաջին հարվածը հետ մղեց Մաթևոսյանը, տեսեք Արաքելյանի հարվածը հետ մղեց, երկրորդ հարվածը Նազարյանի, կրկին հեռացրեց գնդակը, եւս մեկ հարված։ Այս ֆուտբոլիստը նախորդ մրցավեճում իր սխալը ուղղեց, Պավել Կիրիենկո, Նոան Հանձնավ, Սանա Գոմեշ, թույլ են տալիս հարվածել Երմակ, վրիպեց, եւս մեկ տուգանային հարված, եւ Էդգար Մալաքյան, Սարգիս Շահինյան եւ այնտեղ եղավ հեշտությամբ եւ ազատոր են գնդակը ստանում Սիլուեն։ Ուղղակի դատարկություն է Ժնոայի հենակետային գունը, Էդգար Մալաքյան հիանալի անցում էր, բայց կորցրեց գնդակը Դիմիտրի Պոբուլիչ, Շահինյան, Մայրովիչ, ազատ տարածություն գրեթե չկա, Վետիսյան Արնովն է նրան դիմավորել, հետ փոխանցում Պոբուլիչ, Բենիկ Հովանիսյան եւ ամբողջ կազմով Նոան մրցակցի կիսադաշտում է, Սանա Գոմեշ, Կարապետյան եւ Ժիրայր, այս անգամ նորավանքին, բայց կրկին պիչումից հետո բաց թողեց հաղթանակը, լավագույն ֆուտբոլը չի խաղում, Կիրիենկո, Մկոյանը փրկել, մարշական փոփոխությանը հարմարվել ֆուտբոլիստներին, ահա եւ Պավել Կիրիենկո հրացրեց գնդակը, Արարատի դարպասապահը Սարգիս Շահինյան, հարված եւ ահա Շահինյան հերվից հարված, Մորո Արարատը հենց նրան է հասցեագրված այս փոխանցումը, Պետրոս Ավետիսյան, Ավետիսյան հարված շեղ,